Շատ սիրելի հերոստա դիտողներ, ջեր բարևներով Սիլվան եմ, հոգեբան, հույսով եմ բոլորդ լինեք ողջ եւ առողջ։ Սիրելիներ, այսօր չորեքշաբթի երեկոյան ժամի 7-ին ծրագիրը սկսում ենք, կշարունակվի 1 ժամվա համար, մինչև ժամի 8-ը։ Այս ընթացքում դուք կարող եք զանգել ստուդիոն ձեր հարցերի համար, հոգեկան անհանգստությունների վերաբերյալ, depression, ընտանյական դժվարություններ, զույգերի ամուսիններ։ Ստուդիոյի համարը ձեր զանգելու համար սիրելիներ 818-662-9222 թիվն է։ Այս ծրագիրը իր կրկնողությունը կարող եք հետևել երեքշաբթի ճաշից հետո ժամի 1-ին։ Իսկ սիրելիներ, ինձ հետ ժամադրության համար հոգեկան անհանգստությունների վերաբերյալ, ընտանյական դժվարություններ, ամուսիններ, զույգեր, նախկան ամուսնության թեստերի համար կարող եք իմ գրասենյակը զանգել ժամադրության համար, գրասենյակի համարն է իմ ժամադրության համար 818-326-8221 թիվը։ Սիրելիներ, անցյալ շաբաթ շատ քիչ զանգ ստացամ ես եւ մի հոգի ուրեմն պատկամ էր թողել, որ ստուդիոյի համարը TV սքրինի վրա չկար, որ չեն կարողացել զանգել, բայց ես չեքարամ, տեսամ, որ ստուդիոյի համարը կար։ Հիմա չեմ իմանում ինչ է պատահել, ներողամիտ կելեք, բայց այսօր ես ինքս տեսնում եմ, որ ստուդիոյի համարը ունենք TV սքրինի վրա 818-662-9222 թիվը ձեր զանգելու համար այս 1 ժամվա ընթացքում ստուդիոն։ Եվ նույնպես անցյալ շաբաթ մենք կաշ չկար, Գլենդելը շատ մասը կաշ չունեին, ոմանք մինչև գիշերը ժամի 7-8-ը կաշ չունեին, կարելի է, որ դա մի օտար պատճառներից էր, որ մեր դիտողները չկարողացան, որ զանգեին ստուդիոն։ Այսօր ուրեմն թե կայծ ունենք, թե համարը ստուդիոյին կա, եւ կխնդրեմ ձեզանից, որ մասնակցեք այս 1 ժամվա ընթացքում ձեր հարցերով կարողանանք այս ծրագիրը առաջ տանենք եւ լավ արդյունք ստանանք։ Շատ լավ, սիրելիներ, ուրեմն relationship, ամուսիններ, ամուսնություն, մենք հիմա տեսնում ենք, որ դժբախտաբար զույգերը շատ ավելի շատ բաժանվել, դիվորսանելը շատացել է, եւ նրանք էլ, որ դիվորս չեն անում, չեն բաժանվում, ոմանք կան, որ երկար ժամանակ է ապրում են, երեխեր ունեն, հիմա փոքր երեխաներ կամ մեծ կամ թինեյջեր, որ մեկը որ լինի, բաժանվողների թիվը գնալով շատանում է սիրելիներ։ Եվ մի բանը պետք է մենք միշտ նկատի ունենանք, որ դարը փոխվելով, պահանջները, դրությունը, ժողովուրդը ընդհանուր շատ փոփոխություն է ստեղծվում, պահանջները տարբերվում է, եւ անցյալի վիճակը չունենք, ասենք ուրեմն 40-50 տարի առաջ տարբեր էր կյանքը, հիմա կյանքը տարբեր է, մանավանդ որ մենք եկել ենք, տեղափոխվել ենք, երկիր ենք փոխել, եւ այստեղի culture-ը եւ պահանջները նույնպես դարը փոխվել է, եւ պահանջները այս տարինը տարբեր է, նույնպես pressure-ը շատ է, եւ սկզբնական շրջանում, որ honeymoon stage-ն կասում, սիրահարված են կամ օտար բաներով շատ են զբաղվում այդ նշանված ժամանակը, որ ավելի շատ պետք ունենք, որ նշանված ժամանակը իրար ճանաչենք եւ
հասկանանք, որ ամուսնությունից մեր նպատակը ինչ է, այդ ընթացքը փոխարեն, որ գանք և այդ հարցը նկատի ունենանք, որ ամուսնությունից մեր նպատակը ինչ է, ինչ ենք ուզում, հիմա միասին գնում են, նշանվում են, ամուսնանում են, հարսանիք են բռնում, եղրամիս են գնում, և հետո վերադառնում են, և հետո հիմա, օքեյ, հիմա ինչ անենք, և բոլորովին այդիա չունեն, որ ամուսնացել ենք, հիմա ինչ ենք ուզում անենք, և ոմանք կան, որ բոլորովին լուր չունեն իրանից, որ որ քաղաքն են ուզում ապրեն, աղջկա, մամի մոտ են ուզում ավելի մոտիկ էլ են տղայի, ծնողների մոտ կամ ինչ աշխատանք են ուզում ունենան, հետո մի անգամից ամուսին ասում է, ես երեխա չեմ ուզում, աղջիկ ասում է, ես երեխա եմ ուզում, և տեսնում ենք, որ այդ relationship-ը, ամուսնությունը դեր չեն ընկեկյանքի լուրջ հարցերի մեջ, արդեն պրոբլեմները սկսում է, և նրանք էլ, որ ըստ սովորության ապրում են և երեխերք են ունենում, երեխերքը հիմա փոքր են, 5-6 տարեկան են կամ թինեյջեր են էլ է, գալիս են, տեսնում են, որ բոլորովին իրար չեն հասկանում, իրենց վիճաբանությունները այնքան է շատանում, որ ասում են, դու այսպիսի չէիր նախքան ամուսնանալ, լրիվ փոխվեր ես, օտար մարդ ես էլ է, այս վարքերը, քոնը ես բոլորովին այս քարակտերը չէիմ տեսել, և այդ պատճառով հիմա կամ գալիս են, եթե որ ճարպիկ էլ են, խելացի էլ են, և տեսնեն, որ իրենց հարաբերությունը չի ստացվում, հարմար չի, վիճաբանությունները իրենցը այն կետին է հասնում, որ իրար հոգեպես շատ են նեղացնում, և հետո ֆիզիկական հիվանդություններ են ստանում, որով հետև իմյուն սիստեմն է ցածրանում, և շուշուտը սկսում են հիվանդանալ, և այդ տեղից է, որ պրոբլեմները սկսում է, և զույգերը երկուսն էլ անմեղ ձևով, բայց չի մանալու պատճառով, որ ամուսնությունը ինչ է, ինչու ենք ուզում ամուսնանանք, այս դարում ընգնում են մի ճանապարի, որը հետևանքը շատ լուրջ տեղեր է հասնում սիրելիներ։ Հիմա, ամուսնության համ ընթացքում սիրելիներ, մենք 4 հատ կետ ունենք կարևոր, որը եթե ամուսնության մեջ մենք այս հարցերը ունենանք, այդ ամուսնությունը համարյա թե վերջացած մի բան է, և էլ ամուսնության գոյություն չունի, մենակ թղթի վրա գրված ունենք, և այդ սիգնիչերը, ստորագրությունը ունենք, որ ամուսնացած ենք կանոնի տեսակետից, բայց տունի մեջ իրար հետ ամուսիններ, կինը, մարդը, երեխերքը տարապում են, տանջվում են անհանգստությունների մեջ, չեն անցնում, և մանավան նրանք, որ երեխա ունեն, հիմա երեխերքը ինչ տարիքի որ լինի, հիմա 10 տարվա ամուսնացած, 20 տարվա ամուսնացած երեխերքը տարբեր տարիքների ելում են, երեխերքին վնաս է հասնում։ Այս ընթացքում շատ կարևոր է սիրելիներ, դուք որ այսօր լսում եք, այս ծրագիրը հետևում եք, որ նկատի ունենաք ձեր հարաբերությունը, relationship-ը, ամուսնությունը, եթե այս հարցերը ունեք, ավելի լավ է, որ մասնագետի դիմեք, օգնությունը ստանաք, հիմա եթե կարիք է, մի տարի, 2 տարի աշխատանք դնեք ձեր վրա, ձեր ինքնասիրությունը հետ ստանաք, ուրախության, խաղաղության հասնեք, հետո relationship-ի պայմանները իմանաք, հասկանաք, որ որտեղ է կանգնած, ապագա ունի այս relationship-ը թե ոչ, և հետո որոշում կատարեք։
Այս պարագաները սիրելիներ, ես նախկինում եմ ձեզ համար խոսել եմ այս արդիվ, բայց այսօր էլ նորեն մասին կխոսանք, որովհետև շատ կարևոր է, որը մեկ հատ criticize, այսինքն քննադատել են սիրելիներ։ Եթե հարաբերության մեջ մենք տեսնում ենք, որ զույգերը իրար քննադատում են անընդհատ, criticize են անում, եթե մի հարց կա, որ վիճաբանություն են ունենում եւ հետո criticize են անում, քննադատում են եւ օրինակի համար մի հարցի վերաբերյալ իրար հետ վիճում են եւ այդ վիճելու ընթացքում, վիճելը խնդիր չի, մենք կարող ենք argument ունենանք, argue անենք, խոսանք եւ ճիշտ հակառակ բաներ ուզենանք, այնքան որ մենք կարողանանք communicate անենք, իրար հետ խոսանք, իրար լսենք, active listening, որ իրար խոսքը հասկանանք, որ նա ինչ է ասում, եւ ըմբռնենք, հասկանանք եւ կարողանանք մեր idea-ն էլ, մեր պահանջը, մեր պատճառները ուրեմն բերենք եւ խոսենք մասին, որ compromise անենք, կարողանանք այդ վիճաբանությունը, ինչ որ problem-ն է, դժվարությունն է, մի ձևով սալվանենք, վճռենք։ Իսկ եթե տեսնում ենք, որ անընդհատ հիմա մեկ կողմն է անընդհատ այդպես, կամ երկուսն էլ այդպիսի են, դա վատ նշան է, որը criticize անելն է սիրելիներ, որ եթե կինը կամ ամուսինը մի բան ասում են եւ վիճում են եւ մյուսը հետ է շրջվում եւ ասում է, որ դու միշտ ես այսպեսի եղել, ուրեմն արդեն blame է անում, մեղադրում է եւ երբեք կարեւորություն չես դարձրել, դու գլուխդ քո գործերի մեջ է եւ երբեք չես հետաքրքրվել տունը, ինձանով, երեխերքով, չես իմանում երեխերքը քան երրորդ են, որ դպրոցն են գնում, ինչ են անում դասերը, ինչ են անում ընկերները, ինչ են, երբեք չես հետաքրքրվել, դու քո երեխիդ էլ չես իմանում քանի տարեկան է կամ տարեդարձը երբեք կամ այս տունը ինչպեսի է, ես պտտացնում, ինչպեսի եմ կառավարում, եւ բոլորովին իմ զգացումներից տեղյակ չես, այդպեսի ուրեմն վիճում են, եւ եթե այդ ընթացքում անընդհատ attack են անում, որ you դու այսպեսի ես, դու այնպեսի ես, դու այս գործը կատարար, դու այն գործը կատարար, 10 տարի է, 20 տարի է, անընդհատ բողոք են տալի եւ attack անելով են խոսում, մենք միշտ ասենք, որ այ item օգտվելով ավելի լավ մենք կարող ենք արդյունք ստանանք, քան թե you ասենք, որ attack ենք անում եւ անընդհատ criticize ենք անում, եւ հետո գալիս ենք զույգին, ուրեմն ասում ենք, դու միշտ այսպեսի ես եղել, դու չես իմանում, եթե իմանայիր ինքդ քո գործերը ավելի լավ կարողեիր կատարեիր, եւ անընդհատ այդպեսի իրար հետ վիճաբանում են, անընդհատ իրար քննադատում են, որը դրա փոխարեն մենք կարող ենք, որ ավելի նայս ենք, ավելի համեստ ձևով մեր խոսքերը ասենք, այ item օգտվելով, որ ես այսպեսի եմ զգում, ես այսպեսի եմ մտածում, դու ինչ ես մտածում, ուրեմն դրանք սիրելիներ գալիս է եւ ինչ է դառնում, մենք դրան ասում ենք fear fight, որը վախից ամբողջ նեգատիվ բացասական զգացումների պատճառը ներքին վախերն են, որը մենք ներսում մեր մեջ հոգեպես վախ ունենք, բայց չեն կարողանում այն ինչ որ պետք է արտահայտվենք, հիմա վախը այդ հարաբերությունը վատ տեղ հասնի կամ հիմա ես այս խոսքը
ճիշտ ասեմ, արտահայտվեմ, նա կարելի է որ ճղայնանա, խռովի, թողնի էրթա կամ ավելի մեծ պատմություն սարքի տունում։ Ուրեմն, երբ որ մենք գալիս ենք fear fight ունենք եւ սկսում ենք քննադատել եւ criticize անել սիրելիներ, պատճառը ինչ է, որ անընդհատ criticize ենք անում, որ մենք կարող ենք այնպեսի ասենք, որ մեր զույգը լսի, այսինքն մեր խոսալու, մեր բարերի ընտրելը շատ կարևոր է, որ մեր զույգը իր ուշադրությունը մենք կարողանանք գրավենք համեստ ձևով, որ նա մեզի լսի, որովհետև եթե նույն ձևի ներողություն, նույն ձևի մենք ուզենանք շարունակենք, եթե 10 տարի է նույն ձևի մենք մեր խոսքերը ասում ենք, ասում ենք, ասում ենք եւ criticize անելով է, այսինքն մենք տեղ չենք հասել, արդյունք չենք կստանում եւ ոչ մի փոփոխություն չի ստեղծվում եւ ստիպած անընդհատ ինչ ենք անում, criticize-ով ենք խոսում, քննադատելով ենք խոսում, պատճառը ինչ է, որ մենք մեր ասելու ձևը այնպեսի չի, որ մեր զույգը լսի, ըմբռնի, հասկանա եւ հետո իրեն ուրեմն պատասխանատու զգա, որ մեր խոսքի, մեր գանգատի պատասխանը ճիշտ ձևով, խելացի շնորհքին քաղցր ձևով պատասխան տա։ Ուրեմն մեր ասելու ձևը, սիրելիներ, շատ կարևոր է, որ կարողանանք այնպեսի արտահայտվենք, այնպեսի մեր գանգատը տանք, այդ պակասությունը, որ կա, այդ վախը, որ կա, այդ երկմտությունը, որ կա, եւ մենք attack-ով ենք ասում, քննադատելով ենք ասում, ինչ անենք, այն ձևը փոխենք, այնպեսի խոսանք, որ նրա ուշադրությունը գրավենք, որ նա լսի, art of listening, դա շատ կարևոր է, մյուս զույգն էլ կարիք է, որ գնա սովորի, որ եթե իմ զույգը կինս կամ ամուսինս խոսում է, ես ինչպեսի իրեն լսեմ եւ ինչպեսի մտքիս մեջ ծամծմեմ, դնեմ, դասավորեմ եւ ինչպեսի պատասխան տամ, որ կարողանան այդ հարցը, ինչ որ կա, ուրեմն հանգիստ ձևով այդ կոնֆլիկտը, դժվարությունը, պրոբլեմը, որ ունեն, կարողանան վճռեն։ Եթե չէ, ասենք, եթե 10-20 տարի այդպեսի criticize-ով մենք ապրենք իրար հետ, դա ամուսնությունը շատ մեծ վնաս է տալի, որը մոտեցնում է բաժանվելու, առանց որ մենք նկատի ունենանք, որ այս գործով մեր ամուսնությունը վտանգի մեջ ենք դնում եւ բաժանվելու հնարավորությունը կա, վտանգը կա, միանգամից տեսնենք, հասենք մեկ հետի, որ ասում ենք, էլ չեմ ուզում, չեմ կարողանում, որ այդտեղ արդեն եթե հասնենք, արդեն շատ դժվարանում է։ Ուրեմն մեր complaint-ը, գանգատը, սիրելիներ, մենք կարիք ունենք, որ այ item-ով արտահայտվենք եւ այնպեսի խոսանք, որ մեր զույգի ուշադրությունը գրավենք, որ նա կարողանա մեզի լսի եւ հասկանա։ Եթե չէ, անընդհատ նույն բանը կրկնենք, կրկնենք, կրկնենք եւ անընդհատ անցյալից բերենք, խառնենք, նմուշ բերենք, դու միշտ էլ այդ ձևես ելել, քո ընտանիքն էլ միշտ այդ ձևն էլ է, մամիդ էլ այդպես է եղել, երեկել այս գործն արար, նախանցյալը այդ գործն արար, անընդհատ գտանք, այսինքն ինչ, ճիշտ այս մեսեջն ենք տալի, որ ես perfect them
Ես complete հասկացող, խելացի, շնորհքին, գիտուն մեկն եմ, եւ դու defective ես։ Ես perfect եմ, ճիշտ եմ, լավն եմ, խելացի եմ, բայց դու defective ես։ Եվ դու մարդ ես։ Դու շատ պակասություններ ունես։ Շատ կուզի միջև դու հասկանաս մարդ ես։ Ուրեմն այդ գործով ինչ են կանոն այդ մեր զույգին, այդպեսի որ criticize են կանոն, որ այդ գանգատը, այդպեսի գանգատը տարիներ որ շարունակվում է սիրելիներ, այսինքն ինչ մեսեջ ենք տալի, ինչ պատկամ ենք տալի այդ մեր զույգին, որ ես complete մեկն եմ, ես հասունացած մեկն եմ, ես խելացի եմ, ես լավն եմ, ես ճիշտ եմ, իմ կատարած գործերը ճիշտ է, ես իմանում եմ, ես perfect եմ, դու շատ վնասված մեկն ես, դու խելք չունես, հասկացողություն չունես, չես իմանում, այդ ինչ է լինում, այդ զույգերը գնալով ժամանակի ընթացքում փոխարեն գան եւ իրար հետ աճեն, բարձրանան եւ իրարից բան սովորեն, ավելի հոգեպես իրար հետ աճեն, grow անեն, ինչ են անում, տեսնում ենք մեկ հատ relationship ամուսնություն, որ կարող էր լավ լինել տարիների ընթացքում, grow apart, այսինքն իրարից հեռացել են։ Եթե ձեր հարաբերության մեջ criticize ունեք, քննադատել կա, դա մեկ հատ կարմիր դրոշակ է սիրելիներ։ Հիմա կուզի 6 ամիս է ամուսնացել եք, 1 տարի է ամուսնացել եք, թե 20 տարի, 30 տարի է ամուսնացել եք, չի տարբերում, վերջը հասնում է բաժանվելու, առան ախոր դրություն է սպասում ձեզի։ Կարելի է ոմանք բաժանվեն, ապրեն իրար հետ, բայց վայ է ապրելուն, որը չափից դուրս վնաս է տալու երկուսին ժամանակի ընթացքում, եթե երեխեր ունեն, երեխեր կնել ամենից շատ վնասվում են։ Եվ այդտեղ ինչ է լինում, մյուս կողմը իրեն ինչ է ազգում, որ ես մի հատ զոհված մեկն եմ, խեղճանում են, կամ էլ չէ ազգում են, որ անընդհատ այդ զույգը իրենց քննադատում է, եւ իրենք լավ մեկը չեն, եւ երթալով իրենց ինքնասիրությունը, արժանապատվությունը, confidence եւ իրենք իրենց կարևորություն դարձնելը ցածրանում է, մինչև հասնում են այն վերջի ցածր կետին, որ էլ ինքնասիրություն, արժանապատվություն բոլորովին գոյություն չունի։ Երկրորդ բանը, սիրելիներ, որ պատահում է, որ շատ կարևոր է, որ դա էլ մի կարմիր դրոշակ են կարող համարեք, contempt-ն է, այսինքն ինչ, այսինքն հենց նույն այդ մեղադրելը, criticize անելը եւ քննադատելը, բայց այդ ընթացքում էլ ցածրացնել, ծաղրել, փոքրացնել, ոչիչացնելն է, որ դա կարող է թե բարերով լինի, թե վերաբերմունքով, թե հոգեպես եւ շարժումներով։ Եվ այս contempt-ը շատերը ուրեմն բան են անում, որ լավ չեն իմանում ինչ է միտքը, սիրելիներ, եթե մենք մեր զույգը, որ տարիներ է ապրում ենք իրար հետ, անընդհատ ուզենանք իրեն ծաղրենք, փոքրացնենք եւ իր խոսքերը ծաղրանքի ձևով, նույնը հիմա կամ երեխական լեզվով, կամ օտար ձևով, գանք ասենք օրինակի համար, «Վա, ես իմ մամես հիմա
գլուխը ցավում է, պետք է այդամ տեսնեմ, այն մյուս զույգը իր բարին անի, բայց տկեղ ձևի, իմ մամես Իվանդա պետք է այդամ տեսնեմ, այդ գործը մի կարարեք սիրելիներ, որտև այդտեղ դուք ցածրացնում եք ձեր զույգին, փոքրացնում եք, եւ դա շատ վտանգավոր է, այսինքն իր վարին եք անում, բայց կապիկի նման, կամ խոժոր բարեր եք գործածում, այդ գործով թույնավորում եք relationship-ը, դրան ասում են toxic, այսինքն եթե դուք contempt եք անում, ցածրացնում եք, փոքրացնում եք, ծաղրելով եք խոսում ձեր զույգի հետ, կինը կամ մարդը իրար հետ, եթե ծաղրում են իրար, ցածրացնում են իրար, ամեն անգամ, որ այդ գործը կատարում են, այսինքն մի բաժակ թույն վերցրել եք և լցնում եք այդ ամուսնության մեջ, այդ relationship-ի հարաբերության մեջ, ծաղրանքը, փոքրացնելը, քննադատելը, մեղադրելը, կապիկի նման խոսքերը կրկնելը, դրանք toxic են, թույն են, որ մենք հոգեբանական լեզվով ընդհանրապես ասում ենք ինչ, որ այդ գործը, եթե մեկը անի, ճիշտ, sulfuric acid-ը լցնենք մի բանի վրա, sulfuric acid-ը ինչ է սիրելիներ, եթե լցնենք մի բանի վրա, acid է, sulfuric acid-ը ինչ է անում, փշրում է, ոչչացնում է, միջից տանում է, այսինքն ցածրացնելը, մեղադրելը, blame անելը, փոքրացնելը, ծաղրելը, վարին անելը, դրանք acid sulfuric են, որը ձեր relationship-ը կոչչացնի, միջից կտանի, ոչինչ էլ չի մնա դե։ Հիմա նրանք, որ այսպիսի այս դրությունով երկար ժամանակ ապրում են, Dr. John Gottman, որը ինքը relationship-ի ամուսնության համար գիրք ունի, Seven Principles of Marriage, 30-32 տարի ուսումնասիրություններ է կատարել, որ scientific-ալ ուսումնասիրություններ է կատարել աշխարհի շատ տարբեր երկրներում, որը իրենց ուսումնասիրությունը եկել են քանի հազարատ քափլ, զույգեր վերցրել են և նրանց վրա ստադի են արել, և այդ ստադին, ասենք, մեկ հատ 24 ժամ այդ զույգերը իրենց սենյակի մեջ, ինչ-որ ուտեն, խմեն, շարժվեն, թե իրենց դեմքը, իրենց շարժումները քանի հոգի նայեր են, և թե ամեն անգամ ինչպեսի խոսք, որ ունեցել են, իրենց արյունն են վերցրել, իրենց յուրինն են վերցրել, թեստ են արել, որ տեսնեն հիմա այդ ընթացքում այս վերաբերմունքը, եթե ցույց տվավ զույգը մյուսի հանդեպ, մյուսը իր մարմինը ինչ վիճակի է, որը cortisol hormone-ն են չեք արել, brain MRI են արել, որ emotion-ներն են չեք արել, և արյունը ինչ հորմոններ է ստեղծվում, և մոտ 30-32 տարվա ուսումնասիրությունը, որ քանի հազարատ զույգի վրա կատարեր են scientifical approve եղած, եկել են, հասել են այս արդյունքին, որը contempt-ով ապրելը, զույգերը իրար հետ, որ ծաղրելով, մեղադրելով, կապիկի նման կրկնելով խոսքերը,
ցածրացնելով իրեն զույգին, սրանք ուրեմն ասացինք, ինչ է, ասեց սուլֆուրիկին նման է, թաքսիկ է, թույն է, սրանք 4 տարվա ընթացքում, եթե մենք այսպեսի հարաբերության մեջ ապրենք, այդ զույգը, մյուսը, իր իմյուն սիստեմը, մարմնի առողջությունը, ուրեմն, ինչ է լինում, իմյուն սիստեմը ցածրանում է և էլ չի կարողանում հիվանդությունների հանդեպ ֆայթանի, կռվի, ուժեղ լինի և դա Ohio University-ում, որը document են արել, approve է եղել, եկել են ասել են 4 տարի, մեկը, եթե այս ծաղրանքով, ցածրացնելով, բլեյմանելով, մեղադրելով ապրում է զույգի հետ, այդ զույգը infection-ի հիվանդություններ, immune system-ը ցածրանալու հիվանդություններ և նույնպես իր killer cell-երը, այսինքն այն cell-երը մեր մարմնի մեջ, որ պետք է պայքարեն հիվանդության հետ, infection-ի հետ կամ օտար հիվանդությունների հետ կամ tumor է ստեղծվում, ուրեմն այդ killer cell-երը, որ հիվանդության պետք է հաղթեն և սպանեն այդ հիվանդությունը, դրանք չեն կարողանում effective լինեն, ուժ ունենան, որ այդ tumor-ը, ասենք, եթե tumor-ը ունեն մարմնի մեջ, որ այդ tumor-ը այն հաղթեն և այդ tumor-ը սկսում է աճել, մեծանալ, ավելի վատանալ և մեկ անգամից տեսնում ենք, որ մի հոգի, որ առողջ է եղել, ոչ մի ջենետիկ հիվանդություն չունի, գալիս ենք տեսնում ենք, որ մեկած շատ վատ հիվանդություն է բռնել, serious լուրջ ֆիզիկական հիվանդություն, հիմա brain tumor է ստացել, թոքերի հիվանդություն է ստացել, liver-ի cancer է ստացել, MS են ստանում և դրանից առաջը, of course, որ հոգեկան անհանգստություններ էլ ունեցել են, բայց գաղտնի են պահել կամ լուրջ չեն վերցրել, մենակ ասել են anxiety ունեմ, այսօր տխուր եմ, այսօր ջղայն եմ, այսօր երեգիշեր չեմ քնե, և անընդհատ emergency room են երթում գալի, բայց կարևոր բանը, որ մեջ չնեն, դրանք բոլորովին նկատի չեն ունեցել, և մինչև այն սահմանն են հասնում, որ արդեն վատ հիվանդություններ ունեն, serious, որ իրենց կյանքը վտանգի մեջ են գնում։ Դուք մենակ երևակայեք, որ ինչքան disaster դրություն է, որ երկու հոգի, որ Աստված իրենց խելք է տվել, մենակ բանը, որ պետք է կատարեն, ինչ է, իրենց խելքից օգտվեն, իրենց լաջիքից օգտվեն, որ կարողանան իրար հետ communicate անեն, իրար հետ խոսան, իրար լսեն, ըմբռնեն և մագան մեկ հատ ճանապարհ, solution ճարեն, որ այդ conflict-ը, դժվարությունը, problem-ը սալվանեն, վճռեն։ Եվ այդ այնքան կրկնվի նման բաները, որ 4 տարվա ընթացքում մյուս անձը ֆիզիկական հիվանդություն ստանա, որ մինչև մահվան սահմանը հասնի։ 21-րդ դարի համար դա արդեն ամոթ է։ Եվ մեկ հոգի, ուզում է կին էլի, տղամարդ էլի, չի տարբերում։ Մեկ հոգի, ինչքան պետք է, ինքնասիրություն չունենա, ինքն իրեն կարևորություն չդարձնի, ինքը իր ուրախությունը, հանգստությունը, խաղաղությունը, well-being-ը կարևորություն չդարձնի, արժանապատվությունը,
իր ապագան, իր երեխերքի զավակների well-being-ը, որ անընդհատ ասում են երեխերքս իմ համար շատ կարևոր են, երեխերքի պատճառով է մնացել այս ամուսնության մեջտիկին Սիլվա, սուտ է, որովհետև մեկը եթե երեխերքի well-being-ի համար է մնում այդպիսի toxic relationship-ի մեջ, ամուսնության մեջ, որ ինքը 4 տարվա ընթացքում, չէ 14 տարվա ընթացքում կհիվանդանա, միջև մահվան սահմանը կհասնի, այսինքն ինքը իրեն չի սիրում, ինքը իրեն չի գնահատում, ինքը իրեն արժեք չի տալի, ինքը իրեն կարևորություն չի դարձնում. Ինչպես կարելի է մեկը, որ ներսում ինքը իրեն չսիրի, ինքը իրեն կարևորություն չդարձնի, գա ասի ես քեզի սիրում եմ, քեզի կարևորություն եմ դարձնում, արժեք եմ դնում քեզի, հիմա ուզում է քույրիկն ելնի, երեխեն ելնի, օտար ելնի, սուտ է, դա մեծև ինքներս մեզի և մեր շրջապատին խապել է, դրան ասում ենք hypocrite, որ մեր ասածը և կատարածը բոլորովին իրար հետ հավասար չեն, նույնը չի, եթե ես ասում եմ ես քեզի սիրում եմ, կարևոր չունեմ դարձնում, բայց ինքս մնում եմ մեկ հատ relationship-ի մեջ, մեկ հատ ամուսնության մեջ, որ ամեն օր criticize եմ ելնում, ամեն օր ցածրանում եմ, ամեն օր ինձ ծաղրում են, ամեն օր վախի մեջ եմ ապրում, երկմիտ եմ, որ հիմա ես այս գործն անեմ, հիմա ամուսինս կգա ինձ ինչ կասի, դխրովի, կկրվի, կամ նորեն ուշունց կտա, ինչպես կարելի է այդպիսի կյանքը ապրողը գա ասի ես քեզի սիրում եմ, դու իմ համար կարևոր ես, դա լրիվ սուտ է սիրելին է, ժամանակն է, որ մենք ձեր քաշենք այդ խոսկերից, անհամ, meaningless, ոչ մի միտք չունի այդ խոսկերը, որ մենք նեղությունով depression-ի մեջ ամեն օր mental, emotional, verbal, physical, abusive relationship-ի մեջ ապրենք, հետո ասենք երեխերքի պատճառով է, կամ ոմանք, կամ որ ասում են մեղքս է գալի իրան դուս անեմ տունից, մեղքս է գալի իրանից բաժանվեմ, ոչ, դրանից մեղքները չի գալի, դուք հենց ձեզանից է մեղքները գալի, դուք ձեր երեխերքից մեղքները չի գալի, ինձ է կարելի է նրանից մեղքներ կա, որ եթե բաժանվեմ ինչ կելնի, ոչինչ, եթե մնակ այդ relationship-ի մեջ ինչ կելնի, շատ երիտասարդ cancer ենք բռնում, immune system-ի հիվանդություններ են բռնում, ճնշումը բարձանում է, diabetic են կելնում, հիմա աջ ու ձախ երթում ենք, ամենը cholesterol-ը բարձր է, որ պետք heart attack կստանանք, diabetic են, որ օտար անհանգստություններ կստեղծի, կամ blood pressure-ը, ճնշումը բարձրանում է, որ դա էլ նորեն կարելի է, որ heart attack անենք, կամ stroke ստանանք, brain stroke ստանանք, հիմա մյուս հիվանդությունները հիմա անուն չենք տանում, եվ որ ասում ենք serious physical illnesses, հիմա որ մեկը որ էլի, ուրեմը ժամանակն է սիրելիներ, որ մենք սկսենք self-care, ինքներս մեզի care անելը սովորենք, ձևը գտնենք, եթե չենք իմանում, գիրքեր կա, կարդանք, գրատարանները ահագին գրքեր կան, չէ, հո հիմա փարքաստո YouTube ունենք, ինտերնետ ունենք, այսքան սեմինարներ կա, այսքան TV, ռադիո, ամեն օր տարբեր ալիքներում հոգեբաններ խոսում են, և
թեկուզ իմ նման մեկերը, որ մեկ ժամ, երկու ժամ ժամադնում են, ձրի դուք կարող եք զանգեք, հարցնեք, ձեր դրությունը պատմելով ճանապարհի հետևից ելեք, ճանապար գտնեք, ինչպեսի ձեր վրա աշխատանք դնեք, որ ձեր այդ ինքնասիրության հասնեք, ինքները ձեզի քերանելը, կարևորություն դարձնելը, արժեք դնելը սովորեք, որ հետո կարողանաք այդ relationship-ը, այդ ամուսնությունը ձեր ամուսնու հետ, կնոջ հետ կարողանաք ճշտացնեք, և եթե այս նշանները ունենք, որը քննադատելը և ծաղրելը, բլեյմանելը, ցածրացնելը, իրա վարին անել, անընդհատ այսպեսի բաներ ունենք, դա վատ լուրը, որ ունեմ ձեր համար, ժամանակի ընթացքում ֆիզիկական հիվանդություններ է ստեղծում, սիրելիներ։ Շատ լավ, սիրելիներ, մենք ուրեմն բավականին ծրագրի ժամից անցավ, և այս արդիվ ես ձեզ համար բացադրություն տվամ, կարող եք որ զանգել ստուդիոն, ստուդիոյի համարն է 818-662-92-22 թիվը, և ընդհանրապես սիրելիներ, այսպիսի երկար, որ ժամը անցնում, չեք զանգում, ծրագիրը վերջանալուց մի 3-4 րոպե մնացած բոլոր գիծերը լցվում են, և բոլորը ուզում են խոսան, հետո ասում են տարիները, որ մենք ուզում ենք Տիգին Սիլվազարի հետ խոսանք, չեն կարողանում։ Չէ, այդպիսի էլ չի, դուք ժամանակն է, որ հիմա ձեր հեռախոսը վերցնեք, զանգեք, և կարողանանք ձեր հարցերով ծրագիրը առաջ տանենք, սիրելիներ։ Եվ իմ համար շատ հետաքրքիր է, որ այսքան մենք ամեն օր ահագին զանգեր ենք ստանում, ես ինքս անձամ, որ այսքան relationship, ամուսնություն, problem-ներ կա, որը իսկապես ես պատմությունները, որ լսում եմ, կոտոշ եմ հանում, այս առիթը, որ կա, ոչ ոք չի համարձակվում, որ զանգի և խոսա կամ հարց տա, ինչպես կարելի է, որ մենք 70% շատ վատ բաժանվել ունենք, բայց այսպիսի ձրի ծրագիրներ, որ ունենք, մեկ հոգի զանգող չունենք, որ այս հարցերի արդիվ ուզենա շեր անի, որ թույլ տա, որ ժողովուրդն էլ այս հարցերից օգտվեն։ Շատ լավ, արդեն 4 հոգի եկան գիծի վրա, թույլ տվեք, հիմա պատասխանենք։ Այո, համեցեք։ Լսում եմ ձեզի, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ հաղորդում է այսօրվա շատ անձնական է, երևի մարդիկ դրա համար չեն, դրա համար մարդիկ տեսակ չեն համարձակվում անձնական հարցը բարձրաձայն են, բայց ես խնդրում եմ, թեման չեմ փոխի, թող ուրիշները իրանց հարցը տամ, ես ուրիշ հարց եմ ուզում տամ երեխայի մասին, որ 10 տարեկան է և մի քիչ կոմպլեքսավորված է, ինքնավստահությունը պակաս է, ինքնագնահատականը բարձր չի, համարձակությունը այն չի, ինչպես վարվենք, երեխան ստեղ չի, որ բերեմ ձեզ մոտ։ Այո, ես չեմ անում, ինչպես են իրա հետ վարվում, որ ինչպեսի վարվեք, պետք է իմանամ ինչ… Անը լավ են վարվում, սիրով են վարվում։ Ամեն մարդը սիրելը տարբեր ձևի են այում, մեկը կա ասում է, որտև սիրում եմ, քեզի կրվում եմ, ծեծում եմ, որտև քեզ սիրում եմ, որ սխալ չանես։ Այդպիսի վիճակի համար ես պատասխան չունեմ տամ, այսինքն մի հատ
պետք է ինձ ստորի պատմություն տակ, որ ես այդ ձևով կարողանամ ներս մտնեմ, որ ձեզի պատասխան տամ, բայց եթե ձեր միտքը self-esteem-ն է, ինքնասիրությունը, ինչպեսի express անենք, դրանք բոլորը հենց մենք 6 ամսականից, 9 ամսականից երեխի ինքնասիրությունը սկսվում է, որը երեխեն ինչ որ կատարում է, մենք կարիք ունենք, որ իր կատարածը ուրեմն գանք եւ positive reinforcement տանք, այսինքն դրական ձևով, որ bravo, I'm proud of you, էսի շլավ գործ ես արել, բայց այսօր ունենք ծնողներ, որ եթե երեխի հետ նկարչություն են անում, 2 տարեկան կամ 1 տարեկան ու կես երեխա, որ նկարչությունը ուզում անի, ճզճզում են, էսև է, հետո ծնողը վերցնում է մեկած սիրուն, ծաղիկ են նկարում, դա դնում է երեխի առաջ, ասում է նայի, էսևի նկարի, այդտեղ հենց այդտեղ, այսինքն ինչ է լավ, այդ երեխին ասում է, դու հիմար ես, դու չես իմանում, ես քեզանից ավելի շատ եմ իմանում, ասանք նկարչություն անենք, տես մամեն ինչպես է նկարչություն արել, դու ինձ ես նկարչություն արել, հենց այդտեղ արդեն համեմատել ենք սովորում, դու չես իմանում, դու ձևը չես իմանում, այդ ամենափոքրը, ես նմուշ եմ ասում, հիմա դա կարելի է, որ օտար ձևերով 2 հատ քույրիկ են, քույրիկ եղբայր են, գալիս են երեխին ասում են, օ, նայի քույրիկը դերա խնձորը կերավ, դու չկերար, այսինքն ինչ, այսինքն քույրիկը լավն է, սիրում եմ իրան, դու լավը չես, քեզ չեմ սիրում, այդտեղ արդեն այդ երեխան իր self-esteem-ը, ինքնասիրությունը, ինքնագնահատելը ձեռից տալիս է, այն էլ ինչ ունի, ծնված օրվանից պետք է ունենա, այդ էլ ձեռից տալիս է, կամ նման մանր, գիտեք, ասենք ընկերական շրջապատում, եթե իրան վիրավորում են, այո, հա, ինքը սրտնեղում է, ներսրտում է, ինքը իրան նեղանում է, բայց չի արտահայտվում, այո, որովհետև որովում չի ընկերներ, ասենք ընկեր տվյալ վիրավորողի հետ չի շփվում, նեղանումը, բայց չի բարձրաձայնում, չի արտահայտում, ես էլ ելնեմ ինձ վիրավորեն, չեմ ուզենա շփվեմ այդ անձի հետ, եթե որ հիմքը քանի հակադարձի իրան էլ պատասխան տա, ծնողները սկզբից ճիշտ գործ չեն կատարել, այդ ծնողն է, որ պետք է զանգի և ինձ ասի, ինչ է կատարվել, որ ես կարողանամ ճիշտ պատասխան տամ, եթե չէ պետք է հազարատ գիրք ձեզ համար նմուշ բերեմ, մերսի ձեր զանգից, թույլ տվեք մյուսկիցը պատասխանը, այո, համեցեք, համեցեք, ձեզ լսում եմ, համեցեք, իձի վրա եք, հելո, Հալո, այո, բարև ձեզ, բարև ձեզ, հիմա կխոսեմ, կարող եմ ես գիծից հետո ձեզ հետ խոսամ, գիծից հետո ես ճանապարհին եմ, որ պետք է երթամ client ունեմ, բայց երբ որ ուզենակ զանգեք, կարող եք, եթե ժամ ունենամ, կարող եմ խոսամ, բայց ստուդիոն ոչ, այսինքն հենց այս համար բռնեմ, թե ձեր, չէ, այս համարով ես չեմ կարող խոսամ, ծրագիրը վերջանա, որտեղ օտար ծրագիրը սկսում, բայց կարող եք զանգեք, պատկամ թողնեք, ես զանգեմ, եթե հարց ունեք, հարցի համար 2-3 համարով զանգեմ, իմ համարը սքրինի վրա կա, կարող եք վերցնեք, չեմ լսում շատ ծածրեցայիններից, իմ համարը TV սքրինի վրա կա, 818 326 82 21 թիվը, զանգեք, ես կարելի է, որ կարողանամ 2-3 րոպե ձեզ հետ խոսեմ, այո, office-ի համարն է, դի գրել, այո, այո, անչափ շնորհակալ եմ, ես ձեզ հետ կկապեմ, խնդրա, այո, համեցեք, այո, բարև ձեզ, բարև ձեզ, ես ճիշտ ասած ուզում էի հարցնել self-esteem-ի համար, նույնիսկ չափած մարդկանց մոտ, եթե self-esteem-ը ավելի ցածրա, հնարավոր է բարձրացնել, անշուշտ, անշուշտ, self-esteem-ը մի բան է, որ մենք կարող ենք, self-esteem-ի համար
աշխատանքները, որ պետք է դնենք, մենք օրինակի համար taking responsibility, մեր կյանքի ուրախության, հանգստության, well-being-ի կամ negative բաների responsibility-ն հանձառնենք 100%, acceptance, ընդունելը այն ինչ որ կա, մենք այդպեսի ընդունենք, թեկուզ մեզի ընդունելն է, գոլ ունենանք, նպատակ ունենանք, գոլերը long term, short term, mid term, գոլեր ունենանք, արժանապատվությունը պետք է կարողանանք ինքներս այն ինչ որ եթե զգում ենք այդ մեր ներսից մեն վարք է ցույց տալի, մենք զգում ենք, որ իմ արժանապատվության կպան այդտեղ կարողանանք, որ մենք արտահայտվենք եւ ճանապարհ գտնենք, որ նորեն նույնը չկրկնվի, self assertiveness, այսինքն մենք կարողանանք առանց ամանչելու, առանց վախենալու մենք մեր մտքերը, զգացումները, պահանջները առանց վախի, առանց ամանչելու արտահայտվենք։ Ուրեմն and living purposeful, որ այսինքն գոլ ունենանք, եւ consciousness, այսինքն մեր կյանքը ներկա մոմենտի մեջ ապրենք, անցյալի մեջ չելնենք, ապագայի լալալանդի մեջ չելնենք, դրանք բոլորը գալիս են, ձերձերի են տալի, self-esteem-ը մի բան չի, self-esteem-ը հազարադգիր կել կարդանք, դեռ քիչ ենք վերում, ուրեմն աշխատանք պետք է դնենք, բայց դրանք բոլորը հիմքն են, որ ձեզ համար բացադրա։ Այո, համեցեք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես լայվ եթերում եմ։ Այո։ Իմ հարցը այն էր, որ եթե ընտանիքի անդամը ֆոբիա ունի եւ մտածում է, որ հագուստի վրա բակտերիա կա եւ դեն է նետում, աղի մեջ է նետում հագուստները, նույնիսկ լվալն էլ չի օգնում, ինչպես կարելի է նման անձի հետ վերաբերվել։ Նման անձը արդեն շատ քեֆը վատ է, հիվանդ է, հոգեկան անհանգստություն ունի, որ դա obsession-ի, OCD-ի լայնի մեջ է, որ արդեն anxiety-ի եկել է եւ եղել է OCD, obsession, որը իր obsession-ը եկել է եւ դարձել է այդ ջրմերի վերաբերյալ, որ եթե այս հագուստը հակերեմ, դուրս եմ գնացել, հիմա ներս մտնելուց այդ հագուստը պետք է թալեմ, դա արդեն գալիս է կապ ունի հիմա օտար վարքեր, ինչեր ունի, որը էքստրիմի վրա OCD-ի է, եւ ինքը եթե տեսնում է դրանք, այդ ջրմերը տեսնում է, լուրջ օգնություն պետք է ստանա այդ անձը, բայց դուք ինչպես կարող վերաբերվեք իրան հենց այդ ձեւ, որ կա, ընդունեք, որովհետեւ դուք չեք կարող իրան փոխեք, եւ դուք պետք է օգնություն ստանաք, որ սովորեք այդպիսի մեկի հետ ինչպեսի վերաբերվեք, դուք ձեր սահմանները, նրա ասածով դուք ձեր boundary-ները պետք է դնեք, այսինքն եթե ձեր հագուստն է, դուք ինչ որ ուզում եք, դուք պետք է կատարեք, նրա ասածով, որ ասի, օ, այստեղ անցնում ես, իրավունք չունես այս բլուզը դուրս հագերես, այստեղ անցնես, ասում ես դա քո problem-ն է, ես problem չունեմ, ես այս հագուստով այս դուրի առաջից կանցնեմ, մեկ երեք կամ որ օրինակ ասում են դուրսից եկերես, այս աջ կողմից ներս արի, եթե ձեր տունն է, դու կարող եք ինչ ուզում եք անեք, նա կարող է իր սահմանի մեջ այդ գործն անի, դուք ձեր boundary-ները պետք է պահեք, բայց այդ անձը պետք է վստահ գնա եւ օգնություն ստանա, օգնությունն էլ մի տարի, երկու տարի չի, արպակաս 5-6 տարի օգնություն պետք է ստանա, intense, այսինքն շաբաթը 2-ից 3 օր պետք է օգնություն ստանա։ Շատ մերսի ձեր զանգից։ Okay, շնորհակալություն։ Խնդրեմ։ Սիրելիներ, ծրագրի վերջն ենք, այս ծրագիրը կրկնողությունը կարող եք հետևել 3-7 ճաշից հետո ժամի 1-ին, ինձ հետ ժամադրության համար, հոգեկան անհանգստությունների վերաբերյալ, ընտանեկան դժվարություններ, զույգեր, ամուսիններ, նախկան ամուսնության թեստերի համար կարող եք զանգել իմ գրասենյակը
գրասենյակի համարն է 818-326-82-21 թիվը։ Եվ այս ծրագիրները YouTube-ի վրա կարող եք հետևել, սիրելիներ, որը Silva B Therapy, կարող եք անցյալի ծրագիրները բոլորը հետևեք։ Բոլորիդ հանձնում եմ Աստծո ձեռը և ձեր ձեռքը։ Բարի գիշեր։